Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ Ամարաց ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ Ամարացի նորաբաց խանութ-սրահում։ Այսօր вообще երկու հոգի են դուրս գալու ու դրա համար սենց գույները սկսել ենք էլի։ Ճիշտ է, գլիմով ենք չի երևում, բայց լավ չենք։ Տարեկը ճիշտ կսեմ։ Ինչքան քչանում ենք, այնքան տխուր է լինում ու լարվածությունը միշտ էլ կա էլի, այս անգամ ողա դուրս գալու, այս անգամ ինչ է լինելու, տենց սովորական չի հաստատ։ Ես այսօր շատ ուզված եմ։ Դժվար է մի անգամից 7 հոգուց 5 մնալու, դա մի քիչ բան է։ Ստրես է։ Ամեն մեկս մի պահ մտածում ենք, որ միգուցե նաև մենք լինենք, բայց ամեն դեպքում ուզում եմ եթե անգամ այդպես լինի, հավաքվեմ ու լավ երգեմ, որովհետև մի քանի օրից իմ ծննդյան տարեդարձին ուզում եմ ինքս ինձ ամենամեծ նվերը անեմ ու իրոք լավ ներկանամ, որովհետև իմ ելույթներից դուր չեն գալիս, քանի որ լարվածությունը շափից դուրս է ու խանգարում է ինձ, կարծում կհավաքվեմ ու ինքս ինձ նվեր կանեմ, կերգեմ շատ լավ։ Նոր խոսում էինք, այդպես քննարկում էինք մենք, մի մասի մոտ կա շատ ոչ առանձնակիորեն անհանգստություն, մյուսի մոտ լարվածություն կա, ես այստեղ Ռոբջան ասա, դու ես անհանգստանում այսներից։ Միշտ որ անհանգիստ է։ Ռոբը կտխրի ահավոր։ Դա անհանգստանում այնքանով, որ բան ոնց որ հաճելի չի լինի, էլի, որ դուս մնաք նախագծից։ Դատարկություն կլինի մեր կյանքում։ Կոնկրետ ինձ երևի չէ։ Կամ հա։ Կամ չէ։ Այս անգամ եւս լարվածությունը կա, բայց չգիտեմ ինչ կլինի, ոչ մի բան չեմ կարող ասել։ Հուզված է, որ անընդհատ պտտվում եմ աչուձախ, այս սենյակից այս սենյակ, հիմա որոշեցի գալ այստեղ, գոնե չգիտեմ, տեսնեմ իմ տղերքին, որ գոնե հուզմունքս մի փոքր թողնի, բայց չի թողնում, չգիտեմ, աշխատում եմ շատ բան չխոսամ նրանց հետ այս պահին, որ իմ հուզմունքը հանկարծ չանցնի նրանց, որովհետև նրանք դեռ պետք է ելույթ ունենան ի տարբերությունից։ Լսենք անուններ, որ նախագծում են։ Վահե Մարգարյանը Ինչ կառնապան տագրեմ, ինչ կկատարվի այդպես Նարեկ Վարդանյանը Սես բան հələ չեր եղել իմ հետ Շատ շնորհակալ եմ ձեզ ձեր ձայների համար, իրոք խոսքեր չունեմ, որ արտահայտվեմ չեմ, իրոք շատ շնորհակալ եմ։ Նախագիծ գալուց չէի պատկերացնի, որ կգամ այսքան ճանապարհ կգամ, չգիտեմ, անչափ շնորհակալ եմ, որ քվեարկել եմ։ Հայկ Հունանյան! Ապրեք դուք։ Անդրեյ գույնը տեղ եկա։ Ձեզ շատ մերսի, շատ ուրախ ենք,
Շատ ուրախ ենք, շնորհակալություն բոլոր քվեարկողներին։ Դուք եթե չլինեք, մենք չենք լինի պրոյեկտում։ Նախագծում իր ելույթը շարունակելու է Դատու խումբը Favoritներից ու լավագույն ինքերներից երկուսը չգիտեմ ինչ ասել Ուիլեմ սմանին սիմը թույլեր չեմ կարող խոսա Բեմի վրա կանգնած է, որ 3 հոգի ենք մնացելու, պիտի ասեին մի հոգու անունը, որ նախագծումը, ոքի ստրես էր, զենց սիրտս տիկ-տիկ-տիկ-տիկ։ Շատ ուրախ ենք, մենք նենց կանենք, որ հեռուստադիտողի ու հանդիսատեսի հույսերը կարդարացնենք։ Շատ շնորհակալ եմ քվեարկելը ու նայեք մեր օրագրերը անպայման։ Ես շատ ուզված էի, չկարողացա խոսայի, բայց շատ շնորհակալ եմ լուրջ ու ես շատ տանջվեցի այնտեղ Round and round the world will spin Oh, the circle never ends So you know that I'll be coming home Ես կարող եմ վստահաբար ասել, որ սա երևի են ելույթներ, որ մենք ուղղակի վայելեցինք, որովհետև մենք արեցինք այն, ինչ իսկապես սիրում ենք ու արեցինք իսկապես սրտանց ու ապրելով այդ ամենը։ Ցավոք Միկադոն այսօր լքեց նախագիծը, բայց ես ուրախ եմ, որ նրանք վերջին ելույթը այնպես ելույթ ունեցան, որ կարծում եմ քվեարկողները ուրախացան, որ քվեարկել են եւ շատ քվեարկողներ Միգուցե փոշմանեցին, որ չեն քվեարկել։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր այսքան ընթացքում եղել են մեր կողքին, քվեարկել են։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել Գարիկին, որ մեզ հետ աշխատեց, մենք նրան շատ սիրում ենք։ Եվ շնորհակալություն ենք հայտնում Շանթի անձնակազմին, լավ մարդկանց, ովքեր աջակցել են բոլոր հարցերում։ Հաջողություն ենք մաղթում մասնակիցներին, մնացած Չնայած նրանք արդեն հաղթած են, մենք բոլորս արդեն հաղթած ենք։ Ստեփան դավայ։ Անչափ շնորհակալ ենք բոլորից ու այս հիանալի 6 ամիսների համար, որ լարված ամեն օր փորձ, ամեն օր ինչ-որ երկի փնտրտուկներ, այդ լարված վիճակը ու թմային աշխատանքը շատ հաճելի է ու այդ ամենը տեսնելով Ավելի ասել պրակտիկա է դա մեր համար, մրցակցությունը չէ երևի։ Այդ ամենը տեսնելով կշարունակենք, որովհետև շատ հաճելի զգացումներ ունեցանք։ Ուրիշ բեմերում հաստատ համոզված եմ կհանդիպեմ նրանց եւ այդ ներվածությունը կարելի ասել, որ նախագիծը լքեցին, ման էլ չի լինի, որովհետև ասպարեզը չլքեցին հաստատ։ Coming home, I'm coming home, I'm coming, oh, I'm coming, you know that I'll Չնայած սպասելի էր իմ դուրս մնալը այսօր, որովհետև 2 անգամ հայտնվելով վտանգավոր գոտում, սպասում ես, որ 3-րդ անգամ եւս կընկնես։ Համենայն դեպս շատ շնորհակալ եմ բոլոր քվեարկողներին, ոմանց շնորհիվ ես հասել եմ այստեղ։ Ու ուզում եմ իմ ընկերներին հաջողություն մաղթեմ բոլորին, որովհետև արդեն չի հետաքրքրում ով կլինի հաղթողը։
հենց սկզբից չի հետաքրքրել, որովհետև այն մարդիկ, ովքեր որ այստեղ են, ովքեր որ երգում են, արդեն չեն մրցում իրար հետ, այլ ուղղակի ամեն անգամ ներկայացնում են մի նոր գեղեցիկ ելույթ։ Սա ուղի է, որը պետք է անցնի մասնակիցը, եթե նա արդեն եկել է այստեղ է, ուրեմն նա պետք է պատրաստ լինի այս ուղին անցնելու։ Ես հուսով եմ, որ բոլոր այն մասնակիցները, ես ոչ միայն Մերի եւ Միկադոյի մասին եմ խոսում, ես խոսում եմ բոլոր այն մասնակիցների մասին, ովքեր երբևէ մասնակցել են մեր պրոյեկտի թե առաջինում, թե երկրորդում, թե հիմա, թող կանգ չառնեն, որովհետև սա ամենալավ դպրոցն է, որը կարող է անցնել արտիստը։ Ողջույն, Շանթի եթերում Հայաստանյան X Factor-ի օրագիրն է։ Ցավոք այս շաբաթ նախագիծը լքեցին երկու մասնակից՝ Մերի Ավետիսյանը եւ Միկադո խումբը։ Թե ինչ մասնակիցների էմոցիաներին հետևեք ետնաբեմից։ Դե գիտեք, ես միշտ տենց 100%-ով գոչ եմ, նորմալ, լավ էր, կարևորը մի տեսակ սենց հեշտ այսօր անցավ, մի տեսակ հանգիստ է շատ բեմի վրա, հենց երգելու ժամանակ, հուսով եմ, որ ձեր դուրը կգա։ Ճիշտ ասած իմ ծիծաղը մի բան եկավ մի վրա, չէ իրոք շատ զվարճալի երգ է, ինքը բոլորին ծանոթ, մի խոսքով, տենց շատ դրական լիցքերով հետ եկավ։ Լավ են, բան, էներգիա տվեց, ինչ ուզմունք կար, սենց մենք հետ Լավ էր ամեն ինչ, կարևորը տրամադրությունը տեղն էր, շնորհակալություն բոլորին։ Լարված օր էր, վերջապես հավաքվեցի, կարծում եմ, որ լավ է եղել։ Լավ է եղել։ Վայն ուղակի հուզեց։ Երազանքներ կատարվավ, տեսնենք կլինի հնարավորություն մյուս փուլերում կատարել նաև մյուս երազանքներս։ Մենք գնացինք։ Եթե այդ վիճակը մեր օգտին է, քիչ փորձ արածը ոնց է լիգունը խաղացած։ Ապրեք, շատ լավ։ Չգիտես ինչ է, բայց ինչ է։ Այդ ժամանակը ջամփ։ Շարշա։ Եղեք։ Մալադես, մենք անդրետ իշքան գնացինք դրանից անդրետ։ Դուք դրանից շահում եք։ Պրինցիպի հա։
Այս նկարվավ։ Չէ, Անդրեն ինքնաձե։ Ես մի քիչ ավելի թեթև եմ, քանի որ չունեմ մասնակից, որը պետք է դուրս գա հենց այս պահին ու դրանից հետո դու պարտավոր ես պարզապես եթերային ժպիտներ ուղարկել, ցույց տալ, որ դու լավ տրամադրություն ունես։ Այսինքն դրանց ելնելով էր ինձ ավելի հեշտ այսօր։ Ես իսկապես շնորհակալ եմ այն հեռուստադիտողին, այն հանդիսատեսին, ով որ իմ տղաների կողքին է, նրանց սատարում է, ամեն անգամ ձայն է տալիս, չի զլանում եւ քվեարկում է։ Մենք հիմա շարունակելու ենք դադու հետ աշխատել, ուրախ եմ, որ մտքեր ունեմ, ուրախ եմ, որ պատկերացումներ կան եւ գիտեմ, որ դեռ շատ բան կա անելու եւ ուրախ եմ, որ հնարավորությունը կա ամենակարևորը մյուս համերգին այդ մտքերից ինչ-որ մեկը գոնելի ռեալիզացնելու եւ ներկայացնելու։ Չգիտեմ, տրամադրությունս եւ լավ է եւ միևնույն ժամանակ վատ։ Բնական է դա, որովհետև ինչպես գորը կասեր, ձեռքիս մեկը չկա, ես նույնպես կկրկնվեմ եւ կասեմ այդ խոսքերը, բայց ամեն ինչ դեռ արժևում է, ես ունեմ դեռ լավագույն մրցակից Ժաննային, ում հետ միասին կպայքարենք, որպեսզի ավելի երկար մնանք պրոյեկտում։